Հայկական որմնանկարչություն գիտական հոդվածների ժողովածուն փշրում է ընդունված կարծրատիպերից մեկը, մերժելով տարածված այն տեսակետը, որ հայ եկեղեցին դավանաբանական նկատառումներով մերժել է որմնանկարչությունը, և որ մեր եկեղեցիների պատկերազարդումները հիմնականում քաղկեդոնական են։ Այս ժողովածուն ակնառու կերպով ցույց է տալիս, որ այդպես չէ։ Մենք ունեցել ենք բավական մեծ որմնանկարչության ժառանգություն 7-րդ դարից սկսած եւ հետագա դարերում մի քանի 100 որմնանկարչական ստեղծագործություններ ունենք, և այս ամենը իմի է բերված տարբեր հոդվածների ձևով այս գրքի մեջ։ Մատենադարանի գիտական խորհրդի երաշխավորությամբ և Վիկտորիա բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ հրատարակված գիրքն առաջին փորձն է ամբողջացնելու ազգային որմնանկարչության մասին գիտական նյութը։ Չի եղել մի գիրք, որը կլինի հայկական որմնանկարների հավաքածու։ Եվ այս գրքում 26 հեղինակ ամբողջ աշխարհից նյութեր հավաքված, ինքը շատ կարևոր է։ Ժողովածուի կազմող և խմբագիր Կարեն Մաթևոսյանը վերստին շեշտում է նման հրատարակության կարևորությունը։ Գրքում տեղ են գտել ինչպես նախկինում ուսումնասիրված, այնպես էլ նորահայտ կամ քիչ հետազոտված որմնանկարների մասին գիտական հոդվածներ, ամբողջացնելով այս ոլորտի համապատկերը։ Մեր որմնանկարչությունը, չնայած իր մեծ արժեքին, ցավոք սրտի անհրաժեշտ չափով չի ուսումնասիրվել և չի ներկայացվել։ Դրա համար ես որոշեցի այստեղ հավաքել մի ժողովածուի մեջ բոլոր հիմնական այն հուշարձանները, որ մենք ունենք, որպիսի սրանով հնարավոր լինի ցույց տալ, որ հայ արվեստում որմնանկարչությունը որոշակի տեղ ունի։ Ժողովածուի հեղինակային թիմը նաև հուշարձանների պահպանության ոլորտի իրավասունների ուշադրությունն է հրավիրում բացառիկ այս նմուշների վրա, որոնք անպաշտպան են ժամանակի քայքայիչ ուժի և բնակլիմայական վտանգների առջև։ Նունե Ալեքսանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։